Article 3, non-discriminatie. Առանց խտրականության պետությունը պետք է ձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները ապահովելու երեխայի պաշտպանվածությունը խտրական վերաբերմունքից։ Անունս Ռոմի է։ Ինձ առաջ արքայադուստր էին անվանում։ Ես հիմա դպրոց եմ գնում և վախենում եմ հանդիպել ինչ-որ մեկին։ Iemand tegen te komen. Երբ հասնում եմ այստեղ, տեսնում եմ ինձ ծաղրող դեմքեր։ Gezichten. Լսում եմ, որ ասում են՝ «Օհ, չաղն եկավ»։ Is die dik zat? Ես նստում եմ նստարանին և վախենում եմ շարժվել։ Ik durf me niet te bewegen. Ռոմին չաղ խոզ է, Ռոմին չաղ խոզ է։ Ես այլևս չեմ ուզում այստեղ գտնվել։ Ես ուզում եմ հեռանալ այս կեղտոտ տեղից։ Ճաշի ընդմիջմանը ես տուն եմ գնում ոտքով։ Loop ik naar huis. Ես մի քանի երեխա եմ տեսնում, նրանք ինձ ձայն են տալիս. «Էյ, մեծափոր, արի այստեղ, թե պետք է վազես տուն կարտոֆիլ ուտելու»։ Ինչի՞ համար ես լացում, այ չաղ։ Thuis heb ik geen zin in. Տանն արդեն սենդվիչներս ուտելու ախորժակ չեմ ունենում։ Ik heb zo zin in. Ես իսկապես շատ եմ սիրում շոկոլադ։ Ես ուտում եմ մի փոքր կտոր ու ևս մեկը, մինչև ամբողջ սալիկն անհետանում է։ Սիրտս խառնում է։ Դպրոցից հետո գնում եմ խաղահրապարակ։ Naar het speelplein toe. Նստում եմ ճոճանակի վրա ու նայում, թե ինչպես են երեխաները խաղում։ Ինչու ես էլ չեմ կարող այդպես խաղալ։ Opeens staan Հանկարծ մի քանի երեխա են մոտենում ինձ։ «Հեյ, ծույլ չաղ խոզ, ինչու՞ չես խաղում։ Չափազանց չաղ ես ու ծույլ։ Չաղ խոզ, մի քիչ շարժվիր և բավական է McDonald's գնաս։ En niet meer naar de McDonald's. Գուցե մի քիչ քաշ գցեիր, եթե չաղ հետույքդ շարժեիր»։ Ինչու են այդպես անում։ Չեն կարող իրենց սեփական գործով զբաղվել։ Nu ga je lopen Հիմա նա լալիս է, ասում են նրանք, մի հատ վազիր, չաղո, սումոյի ըմբիշ։ eten. Գնա մի հատ Big Mac կեր, չաղ մսոտ խոզ։ Նրանք հեռանում են ծիծաղելով։ Ես վազում եմ տուն։ Ես այլևս չեմ ուզում այստեղ մնալ։ Ես ուզում եմ հեռանալ այս կեղտոտ տեղից, այս չար մարդկանցից հեռու։ Ik huil. Տուն գնալու ողջ ճանապարհին լալիս եմ։ Ես չեմ ուզում, որ մայրիկս տեսնի արցունքներս։ Մաքրում եմ դեմքս շապիկիս թևքով։ Als ik Երբ տուն եմ հասնում, մայրիկիս ասում եմ, որ շատ եմ զվարճացել։ Ik vraag of ik iets lekkers Ուտելու բան եմ խնդրում։ Մայրս ասում է. «Կարծում ես, դա քեզ պե՞տք է»։ Ik knik. Ես գլխով եմ անում և մոտենում եմ պահարանին։ Ինչ ուտեմ։ Մսոտ չաղ խոզ։ Ես չեմ ուզում այլևս այստեղ մնալ։ Weg. Ես ուզում եմ հեռանալ։ Ես ուզում եմ նիհար լինել։ Ես գոռում եմ այնքան, մինչև կոկորդս ցավում է։ Ինչու՞։ Անունս Ռոմի է։ Mijn naam is Romy. Առաջ ինձ արքայադուստր էին անվանում։ 60 000 երեխա տարրական դպրոցում ամեն շաբաթ արժանանում է կոպիտ վերաբերմունքի։ Նրանց մեծ մասն այդ մասին երբեք չի ասում իր ծնողներին կամ ուսուցիչներին։